Պեսեն ու աներ։ Պեսեն գերտամը դաներ։ Աներ կհարցու։ Պեսաջան, իմ ալիկ։ Շաբթվա մեջ կսե պեսեն իրեք ուր։ Ոց ու լագլագինք։ Իրեք օր շուն ու կադու։ Կմնակ իրագին։ Են լե մազե կարմունջ։ Յա ընցնամ։ Յա լե ճնցնամ։ Աներ նուր կլող կտտամ բդմցու կսե։ Աղեկը սիր պեսա։ Համալ է։ Աղջիկ նուր մոր կտեն է թրի։